Ռուբայի լույս են կասում բոլոր այն հեռուստատեսի դիտողներին, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին։ Ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է այսօր նոյեմբերի 10, 2015 թվականի, եւ այսօրը շատ գեղեցիկ ու պայծառ օր է, թող որ իրադարձություններով լիլինի ձեր օրը։ Այո, ես եմ միանում իմ գործընկերու մաղթանքներին, բարելույս հարգելի հեռուստատեսողներ, շնորհակալություն ընտրության համար։ Պարզապես հիշեցնենք, որ նաև կարող եք մեզ դիտել on-line տարբերակով www.fortunatv.com-ով։ Իսկ այսօր տեսնենք, թե ինչ է հետաքրքիր օրը եւ ինչ նշանակալի օր է առհասարակ։ Այո, նոյեմբերի 10-ը, սիրելի հեռուստադիտողներ, գիտության համաշխարհային օրն է, այնպես որ շնորհավորում ենք գիտության ասպարեզում աշխատող բոլոր աշխատակիցներին եւ ասենք, որ դուք շատ կարեւոր գործ եք կատարում մեր կյանքում եւ թող ձեր գործերը միշտ լավ լինեն։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, նոյեմբերի 10-ը ճիշտ է աշխատանքային օր է, սակայն համարվում է միջազգային օր, եւ այսօրը արվել եւ ընդունվել է նրա համար, որպեսզի աշխարում եւս մեկ անգամ, եւս մեկ օր բոլորի ուշադրությունը կենտրոնանա դեպի գիտությունը եւ որ բոլորը գիտակցեն, թե ինչ կարեւոր բնագավառ է գիտությունը մեր կյանքում։ Գիտակցեմ, որ գիտությունը կարևոր, շատ լավ է ասված, հարգելի բարեկամներ, եւ երբ է առաջ եկել, հա, այս առաջին անգամ հնչել է այս մասին, այս տոնի մասին 1999 թվականին Բուդապեշտում, հարգելի բարեկամներ, 2001 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի պաշտպանության տակ, այսպես հայտնվելով, այն դարձել է արդեն համաշխարհային տոն, որը նշում են, եւ 2002 թվականին էլ այն եղել է ամենամասշտաբային, այսպես նշման օրը, որն էլ այդ թվականից էլ սկսած նաեւ այսպես մասսայական է դարձել, եւ մենք արդեն գիտենք եւ տեղեկացնում ենք ձեզ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք բոլոր նրանց, ովքեր զբաղվում են այդ ծանր գործով, ինչքան էլ որ ասում են գիտնականներ, չէ՞, միանգամից մտածում ենք, որ ամբողջ օրը գրքերի մեջ, չգիտեմ, ինչ-որ թվերի հետ կապված կամ նոր հայտնագործությունների փնտրտուքների մեջ։ Այո, հատկապես հայկական այսպես գիտնականներին է խոսքը վերաբերվում։ Շնորհակալություն ձեր անձնավեր աշխատանքի համար եւ նորանոր հաջողություններ, որպեսզի ձեր գիտական այսպես փորձերի եւ գիտության ասպարեզում նոր ձեռբերումների միջոցով այսպես ճանաչելի դարձնեք մեր փոքրիկ աղջիկ դեմքով կտորը աշխարհում։ Ահա։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ շնորհավոր բոլոր գիտնականների տոնը, իսկ այժմ մեր եթերում գեղեցիկ երաժշտություն։ Վերադարձել ենք տեղավոր մեր հարգելի հեռուստադիտողներ եւ շարունակում ենք գիտության հետ կապված թեմաները, եւ այժմ ձեզ ենք ներկայացնելու գիտական մրցանակներ եւ շքանշաններ, որոնք որ հայտնի են ամբողջ աշխարհում։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, առաջին հորիզոնականում Նոբելյան մրցանակն է։ Ամենահեղինակավոր եւ ամենահայտնի գիտական մրցանակն է, որը շնորվում է մի քանի նոմինացիաներով։ Այն ունի նաեւ պարոդիա, ծաղրերգություն, Շ Նոբելյան մրցանակի տեսքով։ Մալադես։ Իսկ Իսպանիայի թագավորի կողմից, հարգելի բարեկամներ, շնորվում է հետևյալը՝ Ֆիլդիսի մրցանակը, որը մաթեմատիկային ունեցած հաջողությունների համար է։ Ահա։ Իսկ Կարլ Ֆրիդրիխ Հաուսի մրցանակը կրկին մաթեմատիկայի ասպարեզի մարդկանց են տրամադրում այդտեղ ներդրումներ ունենալու համար։ Իսկ Կրաֆուրդի մրցանակը, հարգելի բարեկամներ, Պարքևը շնորվում է հետևյալ ուղղություններով՝ աստղագիտության, մաթեմատիկայի, կենսաբանական գիտությունների եւ պարզապես երկրի մասին գիտությունների վերաբերյալ ունեցած թեմաների մեջ։ Հաջորդ մրցանակը, սիրելի հեռուստադիտողներ, Աբելի մրցանակն է, որը կրկին տրվում է մաթեմատիկայի բնագավառում աշխատող բոլոր այն գիտնականերին, ովքեր ձեռքբերումներ են ունենում կամ հայտնագործություններ են կատարում հենց այդ ասպարեզում։ Շաո Իֆուի մրցանակը, հարգելի բարեկամներ, ինձ թվում է սա չինական այսպես մոտիվներով է, մաթեմատիկա եւ բժշկության կամ կյանքի մասին գիտություններում ունեցած ներդրման համար է։ Հաջորդը, սիրելի հեռուստադիտողներ, Մենդելեևի անվան ոսկե շքանշանն է, որը որ ռուսական գիտությունների ակադեմիայում է տրվում այդ պարգևը, ինչպես գիտենք, քիմիայի բնագավառում կատարած ներդրումների համար։ Եվ հարգելի բարեկամներ, նորից ռուսական այսպես Լոմոնոսովի անվան մեծ ոսկե շքանշանը, դե տեսեք, կերզները սիրում են էլի ճոխը։ Ռուսական գիտությունների ակադեմիայի ամենաբարձր պարգևն է։ Իդեպ։ Ահա, եթե ուզում եք արժանանալ, իմացեք նաև անունները եւ ընտրեք, թե որին եք ուզում արժանանալ, նաեւ այնտեղ թեմաներն առաջարկեցինք։ Այո, ցուցակը ներկայացված է, ընտրությունը ձեր ձեռքերում է, սիրելի հեռուստադիտողներ, իսկ այժմ մենք դիտում ենք գեղեցիկ վարսահարդարական տեսանյութ, այնուհետև կրկին վերադառնում տաղավար։ Բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է, եւ մենք շարունակում ենք գեղեցիկ մեր եթերային ընթացքը, եւ այսպես, իրելի հեռուստադիտողներ, խոսելու ենք Նոբելյան մրցանակի մասին,
Նոբելյան մրցանակը, ինչպես գիտենք, Ալֆրեդ Նոբելի անունն է կրում եւ այն 1895 թվականից սկսած է գործում Ալֆրեդ Նոբելի կտակի հիման վրա եւ ըստ այդ կտակի այդ մրցանակը տրվում է հետեւյալ բնագավառներում՝ գրականություն, ֆիզիկա, քիմիա, ֆիզիոլոգիա եւ բժշկություն, ինչպես նաեւ խաղաղարություն։ Եվ այս վերջին կետը, խաղաղարությունը, կտակից հետո է ընդունվել, այսինքն Ալֆրեդ Նոբելը իր կտակի մեջ չէր ներառել այդ կետը, սակայն հետո ավելացրեցին այդ փոքրիկ կետը։ Շատ հետաքրքիր արգելի բարեկամներ, իդեպ ֆրանսական թերթերում մահ վաճառողը մահացել է վերնագրով հոդվածը, Նոբելը մտածեց, որ թե ինչպես կարելի է նաև մարդկությունը իրեն հիշեն, եւ իր կտակում, հենց ինչպես դու նշեցիր, փոփոխություն է մցրել կտակի մեջ, եւ այն պատրաստվել է իր կողմից 1895 թվականին նոյեմբերի 27-ին եւ հրապարակվել է նրա մահից հետո 1897 թվականին հունվարամսին։ Նոբելը մահացել է 1896 թվական դեկտեմբերի 10-ին Իտալիայի Սան Ռոմե քաղաքում ուղեղի այսպես արյունազեղումից։ Իսկ մնացածը արդեն ես ասում եմ բարձր հարգելի բարեկամներ, եթե դուք ուզում եք արժանանալ դարձարում ամենա այսպես գիտական ասպարեզում ունեցած ամենաբարձր տիտղոսը Նոբելյան մրցանակը, որը իր մեջ ներառում է Նոբելի պատկերով մակագրությամբ ոսկե մեդալ, հարգելի բարեկամներ, դիպլոմ, դրամական պարգևներ, վերջինս կախված է Նոբելյան հիմնադրամի տարվա եկամուտներից, թե ինչքան կլինի ձեր այսպես ծրարի մեջ մրցանակ։ Ահա, Թաթուլ նշեց, որ եկամուտից է կախված, թե ինչքան կլինի ծրարի մեջ ներառված գումարը, սակայն ի սկզբանե կտակի համաձայն Նոբելը ներառել էր 1.3 միլիարդ դոլար։ Այսինքն սպառել են այդքան դոլարները, այնուհետև նոր ըստ տարվա եկամուտի են բաշխում։ Եվ այսպես իրելի հարուստադիտողներ, Նոբելյան մրցանակի մասին այսքանն էինք նախատեսել, իսկ այժմ տեսնենք, թե մեր գործընկերուհի Անին ինչ տեսանյութ է պատրաստել մեզ համար։ Նախատեսել ես ասեի։ Վերադարձել ենք տաղավար մեր հարգելի հեռուստադիտողներ եւ մեր գործընկերուհի Լիաննան արդեն այստեղ է եւ ասում ենք ողջույն Լիաննա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես Լիաննա։ Շնորհակալություն, լավ եմ։ Մենք էլ ենք լավ, շնորհակալություն, եւ փանցնենք տեսնենք ինչ ամենաներով է այսօր Լիաննան եկել մեր տաղավար։ Ամենաները գիտության վերաբերեն, ավելի ճիշտ երիտասարդ խելացի երիտասարդների մասին։ Միշտ երբ ասում ենք գիտնական, անմիջապես պատկերացնում ենք պարտադիր հասուն տարիքի մարդ եւ տղամարդ, սակայն տարիների փորձը ապացուցել է, որ բազմաթիվ երիտասարդներ, աղջիկ թե տղա, միշտ էլ եղել են այս գիտնականների կողքին եւ հնչել են նրանց անունները որպես թեկուզ գիտնական կամ գյուտարար։ Եվ վերջերս Բրիտանիայում Բիրմինգհեմ քաղաքում գիտական մրցույթ է կայացել, որտեղ ուսանողներից մեկի անունը հնչեցրել են որպես Բրիտանիայի լավագույն ամենաերիտասարդ գիտնական, այո, գիտնական, որը ընդամենը 17 տարեկան էր, Կիրտանա անունով աղջիկը։ Նա մրցույթի ժամանակ առաջ է անցել բոլոր 360 մասնակիցներին։ Այո, նա մրցույթում հիմնականում ժյուրի անդամները շատ հայտնի գիտնականներ, Նոբելյան մրցանակակիրներ եւ գյուտարարներ են, եւ նաեւ այստեղ կարող են մասնակցել 11-ից 18 տարեկան այն ուսանողները, որոնք մասնագիտացված են մաթեմատիկայի, տեխնոլոգիայի եւ ինժեներիայի ոլորտներում, եւ մրցույթի նշանակալի մասը հիմնականում այն էր, որ եզրափակիչ փուլ անցել են հիմնականում իգական սեռի ներկայացուցիչներ։ Սա, այո, սա ապացուցում է, որ կոտրում է այն կարծրատիպը, որ գիտության առաջընթացը, գիտությունը կախված է միայն տղամարդկանցից, չեք կարծում։ Բայց իսկ կարող է դա անցվել մարտի 8-ին եւ տղաները պարզապես համեստություն անելով զիջել են։ Ոչ, այդպես չի եղել, սա շատ ազնիվ մրցույթ է եղել, շատ ազնիվ գնահատել։ Այդպես էլ է ստացվում, Թաթուլ։ Այո։ Իսկ ընդհանրապես այժմ երիտասարդները հիմնականում համակարգչային այս մասնագիտությամբ են ավելի շատ հմտանում, եւ նաեւ վերջերս Microsoft ընկերության ամենաերիտասարդ մասնագետը ճանաչվել է 6-ամյա մի տղա, որը Պակիստանից է, Պակիստանի Լախոր քաղաքում է ծնվել, բայց 2009 թվականից նրանք տեղափոխվել են արդեն Լոնդոն, չնայած իր փոքր տարիքին, բայց Microsoft-ը
թույլ է տվել այս փոքրիկին մասնակցել մրցույթին, որը շատ բարձր ցուցանիշներ է ցուցաբերել, այստեղ հիմնականում թեստերը այնպես է կազմակերպած, որ բոլոր այն երիտասարդները, ովքեր ցանկանում են մասնագիտանալ հենց այս ոլորտում, նրանց համար է նախատեսած, եւ այս փոքրիկը փաստորեն կարողացել է այնպիսի բարձր ցուցանիշներ բերել, որ նրան նաեւ տվել են նրա այս գիտելիքները ապացուցող վկայական։ Ի դեպ, դեռ փոքր տարիքից է, շատ ավելի փոքր տարիքից է նրա հետաքրքրությունը համակարգիչների նկատմամբ առաջ եկել, 3 տարեկանից նրա հայրը նկատել է, որ նա արդեն հետաքրքրված է, ես սկսել է զբաղվել, ծանոթացնել համակարգչային սարքավորումներին և ծրագրերին, իդեպ հենց ինքը տնային ծրագիր է ինչ-որ մշակել, հենց ինքը սեփական այդ փոքրիկը, այն ժամանակ դեռևս 5 տարեկան էր։ Ունդրկինդ։ Այո։ Եվ չնայած որ փոքրիկ այսքան խելացի է, բայց նա մնացած բոլոր փոքրիկներին նման շատ է սիրում համակարգչային խաղեր խաղալ, եւ ապագայում երբ չի որոշել թե ինչ մասնագիտություն է ընտրել, բայց ասել է, որ անպայման ինչ մասնագիտություն է ընտրի, պետք է կապված լինի համակարգիչների հետ։ Մեր ժամանակներում ավելի չէր էլ սպասվում։ Այսպես կատակում են, միշտ ասում են Աժմյան, մեր դարի երեխաները անձնագրով են ծնվում, և դա Աստված, որ իրոք շատ խելացի սերունդ մեծանա, և քանի որ ապագան հենց նրանց ձեռքերում է։ Մինչև 16 չլրանաս չէին կարող ունենալ անձնագիր։ Շնորհակալություն Լիաննա, հետաքրքիր էր, ինձ մնա վերջնատողին շատ հետաքրքրեց, եւ կարող է ինչու՞ չէ, ինձ թվում է նաեւ կարող է այդ երեխաների արյան մեջ ինչ-որ հայկական արյո լինի, որով սիրում ենք հայկական հայաֆիկացնել բոլորին։ Ես մեկ անգամ շնորհակալություն, իսկ մենք շարժվենք առաջ եւ տեսնենք թե ինչ առաջարկում է ռեժիսորը, հիմա գիտես։ Այո, սիրելի հարստատողներ, այժմ մեր եթերում երաժշտական դաթար է, այնուհետեւ վերադառնում ենք տաղավար։ Մեր շատ սիրելի հեռուստադիտողներին կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, արդեն տաղավարում ենք եւ մեր հյուրն արդեն այստեղ է, մեծ սիրով ներկայացնեմ նրան՝ նկարչուհի Արփինե Հովանեսյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Հիանալի, շնորհակալություն, շնորհակալություն նաեւ հրավերի համար։ Ահա, եւ ինչպե՞ս եք սովորաբար սկսում ձեր օրը։ Օրը բնականաբար սկսում եմ առավոտյան շատ մեծ դժվարությամբ արթնանալով, որովհետև պիտի խոստովանեմ, տեսակով բույ եմ ապրել շատ, բայց փորձում եմ առավել դրական դիցկերով, դրականորեն տրամադրված արթնանալ։ Նախորդ անգամ էլ ասեցի, հիմա էլ երևի կրկնեմ, առաջին հերթին մոտենում եմ պատուհանին, նայում երկնքին եւ ժպտում նոր բացվողը։ Շատ հետաքրքիր է սկսվում առավոտը։ Իսկ եթե անպամած եղանակ, այդ ժամանակ ինչ չէ։ Կապ չունի, անկախ եղանակից, բնության բոլոր եղանակներն էլ, անգամ մի փոքր կարող են կոպիտ հնչել, տարերքները եւս ինձ համար գեղեցիկ են։ Այո, տարերային են, բայց գեղեցիկ են, ամեն ինչ իր գեղեցկությունը։ Այո, եւ հետաքրքիր է, ինչպես է սերը առաջացել դեպի նկարչությունը։ Ինձ թվում է այդ սերը ինձ հետ ծնվել է, որովհետև դեռևս վաղ մանկությունից նաև հիշում են ծնողներս, մտերիմները, որ մի փոքր տարբերվել եմ և քույրիկիցս և մյուս երեխաներից, որովհետև այն ինչ ինձ հետաքրքրում էր, այն ամենը ինչ ես տեսնում, զգում, ուրախանում էի, մյուսները մի փոքր անտարբեր էին, դա նույնիսկ ինձ մեկ-մեկ վիրավորում էր, մտածում էի ինչի համար, հետո փորձեցի տարբերվում։ Մինչ ծաղել էր շատերի համար, ինձ կարող մի տարօրինակ բան շատ դուր գար, բոլորը զարմանային, թե ինչի համար։ Իսկ կհիշեք հենց որ տարիքից եք սկսել արդեն հենց զբաղվել նկարչությամբ։ Այ ինիկատիվն եք մասնագիտորեն զբաղվել, թե ուղղակի նկարել։ Առաջին նկարը, որ նկարել եք, կարող եք հիշել։ Ինձ թվում է իմ առաջին նկարները մեր տան պատերին են, պաստառների տակ։ Այս ծնողներս արգելք չէին դնում, չգիտեմ, երևի երես էին դնում, ցանկացած մակերևույթ, ցանկացած գծող իրով ինձ համար դառնում էր նկարչական հարթակ։ Իսկ կա ձեր գեների մեջ, թե դուք
Պարզապես դուք հենց ձեզանով եք այդպես, թե կա օրինակ, որ փոխանցվել է պապիկը, տատիկը, մայրիկը, նկարիչ չունենք, երկու կողմում էլ չկան նկարիչներ, բայց փոքր հորեղբորս մոտ նկատվում էր նկարչական ճյուղ, բայց ինքը չշարունակեց, չգնաց, չզարգացրեց, այո, ինձ թվում է փոխանցվել է հորեղբորից, հայրիկիս մոտ ևս տեսնելու ունակություններ զգալու նկատելի են։ Իսկ կոնկրետ ինչ-որ ոճի մեջ եք ստեղծագործում, թե փորձում եք տարբեր ոճերի ներառել ստեղծագործությունների մեջ։ Ճիշտ է, շատ տարբեր են ոճերը։ Շնորհակալություն։ Որևէ ոճի կոնկրետ կամ ուղղությանիզմի չեմ փորձում հետևել, անում եմ այն, ինչ ուզում եմ, զգում եմ, անում եմ այն նյութերով, ստեղծագործում եմ, որոնք տվյալ պահին ձեռքի տակ են, ամենատարօրինակի իրամասնիկը կարող է ինձ ոգեշնչել, մի փոքր ապակու կտորը մի մեծ աշխատանքի կամ նույնիսկ աշխատանքների գաղափար տալ։ Այո, իսկական ստեղծագործմիտք։ Այո, իսկ հասարակ ինչ գույներ են ավելի շատ ձեր կոմպոզիցիաներում, ձեր նկարներում, այսպես գերակշռում, հա՞, որն է ձեր գույնը։ Գերակշռող որևէ գույն չկա, բոլոր գույներն էլ ներառված են իմ աշխատանքում, աշխատանքները շատ բազմազան ու տարբեր են, ընտրությունը պարզապես երկու նկարն էլ կարելի ասել մի ընտանիքից ու մի թեմայի մեջ էին, դրա համար են իրենք այստեղ։ Նեյտրալ գույները սիրում, նախընտրում եմ, բայց ունեմ նաև շատ վառ գույների մեջ արված աշխատանքներ, մի փոքր երևի տարիքային բնույթ էին գրում, կան տարիքային շրջաններ, որ որևէ գույներ գերիշխում, հետո գույնը անմիջապես փոխվում է, տարիների ընթացքում նկատվում է, սկզբում կապույտների երանգների մեջ էի, գնալով օքրա գույնը շատացավ աշխատանքների մեջ, չեմ կարող ասել, ունեմ նաև օրինակ, չէ ուզում անդրադառնալ, բայց բազեից հետո, նաև բազեի վառ գույներից հետո ունեմ նաև վառ գույների մեջ արված մի երկու աշխատանք, որոնք այժմ կերպարվեստի թանգարանում ցուցադրվում են։ Ահա, շատ լավ, այդ ցուցադրում և անցնենք այո ցուցահանդեսին։ Արդյոք անհատական ցուցահանդեսներ ունեցել եք եւ առհասարակ ցուցահանդեսների մասնակցել եք, մի փոքր խոսենք դրանց մասին, թե ինչ եք ստացել եւ չգիտեմ այդ ոգևորվածության մասին, ինչ է տալիս ձեր ցուցահանդեսները։ Ցուցահանդեսները պարզապես քո կատարած աշխատանքը հանրության դատին ներկայացնել, ինձ առհասարակ շատ հետաքրքիր է, ինչպես են նայում, ինչպես են մեկնաբանում, երբեմն ինձ չեն ճանաչում, ես կողքից կանգնած դիտում, լսում եմ, ուրախանում եմ աշխատանքների, թե քննադատություններով, թե մեկնաբանություններով, առհասարակ շատ տարբեր են մեկնաբանությունները, նույնիսկ անգամ տարբեր այն մտքից, որը որ ես ներդրել եմ դրա մեջ, ու անչափ հետաքրքիր է։ Լավ, այսպիսի մի հետաքրքիր հարց, հետաքրքիր հարց, եղել են այնպիսի դեպքեր, երբ որ մեկնաբանել են ձեր նկարները եւ այնպիսի, չգիտեմ, մեկնաբանություն է տվել, որը որ դուք չեք էլ մտածել, բայց իրենց ասելուց հետո ձեր նկարներում նկատում եք, որ այո, իսկապես հենց այդ ուղղությունը նույնպես կա։ Իմ նկարներում ինձ թվում է բոլոր մեկնաբանություններն էլ իրենց կան, որովհետև ես ստեղծագործում եմ, իմ ասելիքը ասում եմ գույնով, նյութով, գծով, վերնագրում եմ աշխատանքներ, մնացածը թողնելով հանրության դատին, այն ամենը, ինչ իրենք ընկալում, տեսնում, զգում են, նաև այդ ամենը ամփոփված այդ աշխատանքների մեջ։ Իսկ ամենամեծ ձեռբերումը այս ոլորտում, հա, որն է ձեր համար, օրինակ ինչ-որ ցուցահանդեսների մասնակցություն կամ շնորհակալագրեր, պատվոգրեր կամ առհասարակ ինչ-որ նկարներ, որոնք մտածում եք ձեր ամենամեծ ձեռբերումն են։ 2004-ից արդեն մասնակցում է ընդհանուր ցուցահանդեսներին, կերպարվեստի թանգարանում կազմակերպող, նաև հենց 2004-ի գարնանը մասնակցեցի հանրապետական իմ առաջին ցուցահանդեսին, հանրապետական ընդհանուր ցուցահանդեսի, որը ինձ համար առաջինն էր, սխալ չհասկացվեմ, նկարիչների միությունում տեղի ունեցավ այդ ցուցահանդեսը, Եղեռնին էր նվիրված, մասնակցեցի իմ ռեքվիեմ աշխատանքով, Եռափուլ ժյուրիով անցավ աշխատանքը, ցուցադրվեցի մեր հանրապետության մեծ նկարիչների կողքին, դա ինձ համար անակնկալ էր իհարկե, միանգամից մտնել դաշտ, միանգամից հանրապետական ցուցահանդես, նույնիսկ նկարիչներ կային, հայտնի նկարիչներ, որոնց գործերը չանցան, մի փոքր նույնիսկ ինձ վատ էի զգում, չգիտեմ ինչի համար, պարզապես թեմատիկ չէին երևի աշխատանքները, չգիտեմ։ Ամեն դեպքում նաև Լեռնային Ղարաբաղն էր մասնակցում, ոչ միայն մեր հանրապետությունը,
500 աշխատանքներից ընտրվել էին գործեր, երևի մաքսիմում 50 աշխատանք, որոնց մեջ նաև իմ աշխատանքներ, դա երևի իմ ամենամեծ ձեռքբերումն էր, դրանից հետո ես էլ եմ մասնակցել եմ հարաբերական ցուցահանդեսների արդեն մի քանի աշխատանքներով, սակայն այդ առաջինի ձեռքբերումը, առաջին ձեռքբերումը տպավորվածություն անսպասելի էր շատ, ինձ պարզապես առաջարկեցին իմ ուսուցիչը Փափագալոյանը, ինքը առաջարկեց, որ այդ աշխատանքը արժանի ավել մասնակցի, մի փոքր ինքս բնույթով պահանջ կոտեմ, հատկապես ինքս իմ նկատմամբ բծախնդիրը, չէի մտածում, որ նման մասշտաբով ներկայանալու, բայց հաջողությունը ժպտաց երևի։ Պաստորեն, իսկ որը կլինի ձեզ համար հաջորդ կարևորագույն քայլը, որ կլինի ձեր կյանքում։ Արվեստի մեջ երևի նկատում է։ Հաջորդ կարևորագույն քայլը կլինի այն, երբ ես արդեն այն մտահղացումները, այն գաղափարները, որ ունեմ, որոնք դեռևս չեն իրականացնեմ և մեծ մասշտաբով ցուցահանդեսների շարք սկսեմ, այդ ցուցահանդեսների շարքը դեռևս այնքան էլ մոտ ապագայում չեմ համարում, որովհետև քան որ նշեց, որ մի փոքր բծախնդիր եմ, ամեն ինչ պետք է լինի շատ մտածված, հենց այնպես ձևի համար ոչինչ պետք չի անել, նպատակային պետք է լինի անհատական ցուցահանդեսը։ Անհատական ցուցահանդես ունեցել եմ 2009 թվականին Շառլ Ազնավուրի անվան պալատում, դա էլ միանգամից ստացվեց, նորից ինձ առաջարկեցին, որ ես ցուցահանդեսով հանդես գամ, ես ինքս պատրաստ չէի, նորից բծախնդիր պիտի նստեի, չգիտեմ, պատրաստվեի, տարիներ երևի դրա համար ինձ հարկավոր կամ տարիներ, բայց պետք է տեղի ունենար, չէ, ցուցահանդեսը տեղի ունեցավ, բայց քաղաքում ինչ-որ կառավարական մասշտաբով փակ համաժողով պիտի տեղի ունենար 2009-ին, մոտավորապես մանրամասները չգիտեմ, որովհետև փակ էր, անգամ իմ ցուցահանդեսի բացման օրը ես իրավունք չունեի ներկա գտնվել, լրագրողներ էլ կարծեմ իրավունք չունեին, իրենք իրենց հետ վերել էին Երևանից, պարզապես հյուրերին պատշաճ կերպով ներկայանալու համար ինձ առաջարկվեց, քանի որ բազմաբնույթ էին աշխատանքները, այդ օրը ցուցահանդես բացել, իհարկե շատ անակնկալ էր, բայց երևի 3 օրվա ընթացքում կազմակերպեց այդ ամենը, ու հաստատ ավելի լավ ստացվեց, որ եթե նաև մտածեի, շատ գոհ էին, թե պետք ես բացման ներկա չեմ եղել, բայց հետո անդրադարձ եղավ, բնականաբար ցուցահանդեսին այցելուներ նաև նկարահանում։ Ահա, քիչ առաջ նշեցիք, որ ձեզ համար հաջորդ կարևորագույն քայլը կլինի այն, որ ունենաք այն մտահղացումներով, որոնք որ դեռ չեք արել, անհատական ցուցահանդեսներ։ Արդյոք կարելի է մի փոքր բացել այդ ճակերտները և ինչ մտահղացումների մասին է խոսքը։ Մտահղացումները նոր աշխատանքներ ստեղծելն է, որոնք, ինչպես նկատեցիք, իմ այսօր տաղավար բերած աշխատանքները երաչափ աշխատանքներ են, որոնք կլինեն ոչ միայն երաչափ աշխատանքներ, այլ այսպես ասած նաև կլինեն կենդանի նկարներ, մանրամասները երևի առավել ճակերտները չբացեմ, որովհետև դրանք ընդհանրապես դեռևս փորձարկման փուլում են, մի փոքր բարդ է իրականացնելը, թե նյութի առումով, թե տեխնիկապես, դրա համար այնքան էլ մոտ ապագայում չի մեզ սպասում ցուցահանդեսը։ Կարևորը մտահղացումը կա։ Իսկ հասարակ, բացի նկարչությունը, այ դնենք մի կողմ այս արվեստը, այլ ինչ հոբիներ ունեք, որով սիրում եք զբաղվել այս ժամանակ, կամ հասարակ սիրում եք զբաղվել դրանց, եթե կապ չունի արվեստի հետ։ Արվեստի հետ կապ չունեցող, չգիտեմ, համակարգչային գրաֆիկա եմ սիրում զբաղվել, բայց երևի նա էլ կապ ունի ինչ-որ տեղ արվեստի հետ։ Նորից էլ ինչ-որ մի ձև կապել եք դրա հետ։ Այո, շատ լավ, եւ ես ուզում եմ պարզապես անդրադարձ անենք, ինչ ծնունդ են այս նկարները, որոնք հիմա բերել եք մեր տաղավար, եւ ինչ են նրանք խորհրդանշում։ Այս աշխատանքները մի փոքր անցած տարի որոշեցի անդրադարձ ունենալ տիեզերական թեմաներին, պարզապես ոչ թե արտապատկերել այն ամենը, ինչ մեզ ցույց են տալիս տիեզերանավերը, կամ այն ամենը, ինչ ես տեսնում ու զգում եմ
տեսերքի հետ կապված, կոնկրետ տվյալ դեպքում պատկերված է գալակտիկայի հրաշք և տեսերական երաշտություն։ Տեսերական երաշտությունը հետաքրքիր է թեման, տեսերական երաշտություն, բայց գաղափարը ինձ տվեց կատվի աչ կոչվող մի գամացությունը։ Այսինքն փորձում եմ ոչ թե արտապատկերել աստղադիտակների տված պատկերները, այլ այդ ամենը ամփոփելով իմ միջով, նաև իմ գաղափարների զգացողության չէ, նաև կապը տիեզերքի հետ որոշակի օգևոր, ինձ նմա յուրական չէ սրանանք, պահի ազդեցության տակ ստացվում այն, ինչ տեսնում ենք։ Շատ լավ, իսկ աշնանային այս գեղեցիկ գույները ձեզ տրամադրում են և արդյոք կան հենց աշնանային նկարներ ձեր գործերում։ Իհարկե, անպայման, ունեմ աշնանային էքսպրոմպտ կոչվող մի քանի աշխատանքներ, կոնկրետ տվյալ դեպքում նշեցի, որ կերպարը թանգարան ցուցադրվում են հիմա երկու աշխատանքներ, երկուսն աշնանային գույների մեջ են, լիովի տարբերվում են տաղավարում գտնվող աշխատանքներ, թե կատարման տեխնիկայով, թե նյութով և թե գույներով։ Եթե շատ ժամանակ մարդիկ ասում են դիտողներ, որ եթե անազգայինը գրված չինի նկարների տակ, աշխատանքների տակ դժվար տարբերակել, որ այս անգամ Ալինե Մարուսյանը այսպես ներկայացրեց, սակայն արդեն սպասելի է երևի, չգիտեմ, արդեն եթե մի տարօրինակ բան զգան, ուրեմն կհասկանան, որ այդ դուք եք։ Երևի։ Իսկ կա այնպիսի, ոչ թե կա, կհիշեք այն գործը, որը որ շատ ժամանակ է ձեզնից պահանջել, ամենաժամանակատար աշխատանքը։ Ամենաժամանակատար աշխատանքը հիմա ինձ մոտ գտնվում է իմ փոքրիկ արվեստանոցում, որ ընդամենը մեր տան պատշգամբն է, ժամանակատար էր, որովհետև ժամանակը չի հերիքում, որ երկարատև զբաղվեմ, գիտեք, երբ որ կտրվում ես աշխատանքից մի որոշ ժամանակ, հետո նորից վերադառնալ այդ նույն զգացողությանը, այդ նույն պահերին մի փոքր դժվար է, ոչ միայն տեխնիկայի առումով է ժամանակատար, այլ նաև հոգեպես տրամադրվելու, այդ աշխատանքը արդեն մեկ տարուց ավել իմ արվեստանոցում է և դեռ ավարտված չի, դեպ այս ընտանիքին է պատկանում, գույներով մի փոքր տարբերվում են, բայց նյութով տեխնիկայով ավելի ընդգծված ու ավելի մոտ իմ նշած արդեն կենդանի նկարների շարքին, երևի կլինի առաջին մեր շարքից։ Ապագայում բայց սպասվում է, որ ավարտին կհասնի։ Այո, շատ քիչ է մնացել։ Շատ լավ է։ Շատ քիչ է մնացել, նաև մենք մեր եթերա ժամիներ է շատ քիչ մնացել և Արփինե, ձեր սրտի խոսքը կամ ձեր հեղումը մեր լուրեցիներին և առհասարակ ինչ կցանկանաք նրանց, մեր լուրեցիներին առաջին հերթին կցանկանամ համբերություն հաղթահարելու համար առօրյա դժվարությունները, Լոռին հիանալի քաղաք է, բոլորիս համար հանգիստ, բնության գերկում ընկնված, այնպես որ մենք հիանալի տեղ ենք ապրում, լուրեցիներ ձեզ համբերություն ու հանգստություն մեր քաղաքում։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ նույնպես և այսպես, սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրասրահը արդեն ավարտվել է, այժմ մենք գնում ենք դիտենք գեղեցիկ երաժշտական տեսահոլովակ, այնուհետև վերադառնանք տաղավար։ Վերադարձել ենք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, շարունակում են գիտությունների հետ կապված թեմաներ և այժմ ձեզ ենք ներկայացնելու մի փոքրիկ ցանկ գրականության հետ կապված, թե տարբեր ժամանակաշրջաններում ովքեր են արժանացել Նոբելյան մրցանակի, թերևս առաջինը ներկայացնի Թաթուլը։ Այո, շնորհակալություն տրամադրելու համար և 1907 թվականին, հարգելի բարեկամներ, Ռեդյարդ Քիփլինգն է արժանացել, ինձ թվում է հենց նաև առաջինն է եղել, որ արժանացել է Նոբելյան մրցանակների, իսկ թե ով էր Ռեյնալդ Քիփլինգը, հարգելի բարեկամներ, թվում է դուք նրանք հիշեք այդ Մաուգլի մուլտֆիլմը, երևի բոլորը տեսել եք, եթե չեք կարդացել հենց այդ գրքով։ Այո, և այսպես, սիրելի հեռուստադիտողներ, 1911 թվականին Նոբելյան մրցանակի է արժանացել Մորիս Մետերլինգը, որը Բելգիայի ներկայացուցիչն էր։ Մետերլինգից էլ թերևս հիշեն Կապույտ թռչունը։ Այո, իսկ 1925 թվականին Մեծ Բրիտանիայից, հարգելի բարեկամներ, Անգլիայից առաջին այսպես Բերնարդ Շոուն էր, ով ստացավ Նոբելյան մրցանակ։
Ուստի մենք նոր Բեռնաչոյին ներկայացնելու կարիք չկա, դուք բոլորդ էլ ճանաչում եք նրան։ Այո, եւ մենք այսօր դեռ անդրադառնալու ենք շոուին։ 1936 թվականին ԱՄՆ-ից Յուջին Օնիլն է արժանացել Նոբելյան մրցանակի եւ Յուջին Օնիլից կարող ենք հիշել Սերը ծփիների տակային գեղեցիկ պիեսը, որի հիման վրա եւ ունենք ֆիլմ շատ գեղեցիկ։ 1949 թվականին էլ Ուիլյամ Ֆոլկներն էր ԱՄՆ-ից ով արժանացավ Նոբելյան մրցանակին։ 1953 թվականին Մեծ Բրիտանիայից Ուինստոն Չերչիլն արժանացել է Նոբելյան մրցանակի։ Շատ լավ է։ 1954 թվականին էլ Էրնեստ Հեմինգուեյն է արժանացել նորից ԱՄՆ-ից։ Իսկ 1957 թվականին ֆրանսիացի Ալբեր Կամյուն է արժանացել Նոբելյան մրցանակի։ Գերակշռում է, չէ՞, ԱՄՆ, Ֆրանսիա, Անգլիա այդ երեք պետությունները։ Այո, նորից, քանի որ արդեն Ֆրանսիա ասացինք, նորից ֆրանսիացի, արգելի բարեկամներ, 1964 թվականին Ժան-Պոլ Սարտրը Ֆրանսիա արժանացավ նորից Նոբելյան մրցանակի։ Ահա, իսկ 1982 թվականին կոլումբիացի մեծ շատ հայտնի Գաբրիել Գարսիա Մարկես հեղինակն է արժանացել Նոբելյան մրցանակի, նրանից ինձ թվում է բոլորս էլ կհիշենք 100 տարվա ամենությունը, շատ գեղեցիկ գործ։ Այս հատվածում այսքանն էինք նախապատրաստել սիրելի հեռուստադիտողներ, իսկ այժմ հումորային Edge Media եթերում։ Այո, 6 կադր։ Արգելի հեռուստադիտողներ, նորից բացենյակի տաղավարում ենք եւ ասում ենք բալյուս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան եւ ողջունում ենք իհարկե մեր տատիկներին, որովհետեւ հիմա տատիկի դեղատոմսն է եւ ներկայացնելու ենք ժողովրդական այսպես բուժամիջոցներ, որոնք հետ ձեզ կօգնեն լավելի լավ լինել եւ խոսել ենք հիմնականում ինձ թվում է այսպես աշնանային հիվանդությունների մասին, չէ՞, որովհետեւ հատկապես դրանց մասին են խոսելու, եւ բնական է, որ բոլորս էլ գիտենք, որ մեր տատիկը մեզ երբեք չի խփում եւ կարող է վերցնել թուղթը եւ գրիչը ու այս բաղադրատոմսը եւս ներառել ձեզ մոտ գրել։ Եվ այսպես, իրոք հեռուստադիտողներ, ալերգիաները, վարակները եւ ծխելն այն հիմնական գործոններն են, որոնք որ թողնում են իրենց հետքը մեր թոքերի վրա, հատկապես շատ ծխող մարդիկ ունենում են, չէ՞, թոքերի հետ կապված խնդիրներ, բրոնխների հետ կապված խնդիրներ, ինչպես նաեւ սրտի հետ կապված խնդիրներ։ Եվ այժմ ձեզ ենք ներկայացնելու մի բաղադրատոմս, որը օգտագործելով կարող եք այդ ալերգիաներից զերծ պահել ձեզ, եւ այսպես բաղադրությունը 0.5 կիլոգրամ կարմիր սոխ, 0.5 կիլոգրամ դարչնագույն շաքարավազ, 2 միջին չափի կիտրոն, 6 բաժակ ջուր, որը պետք է լինի 1.5 լիտր, եւ 7 թեյի գդալ մեղր։ Իսկ պատրաստման եղանակն էլ արդեն ներկայացնի Թաթուլը։ Այո, փորձված հայկելի բարեկամներ, քիչ առաջ ես պատրաստեցի շատ հաճելի երևույթ, ինձ թվում է նույնը դուք կանեք, ճիշտ է, շատ երկար է, բայց ինչևիցե, բայց կարևորը օգտակար է։ Այսպես, դարսնագույն շաքարավազը լցնել ամանի մեջ եւ տակացնել վերջինս ջերմաստիճան այնքան, մինչեւ ստացվի գեղեցիկ ոսկեգույն երանգով զանգված։ Այնուհետեւ վրան ավելացնել կարմիր սոխը, հարգելի բարեկամներ, եփել եւս մի քանի րոպե, որից հետո ավելացնել ջուր, եփել այնքան, մինչեւ ամանի մեջ մնա ջրի 1/3 մասը։ Հետո այնուհետեւ թողնել, որպեսզի խառնուրդը սառչի, այդ ընթացքում քամում ենք լիմոնի հյութ եւ մեղրի հետ այսպես ավելի լավ խառնում ենք այդ ամեն ինչը։ Ստացված զանգվածը թողնում ենք ողջ գիշեր, առավոտյան խառնուրդը լցնել ապակե տարայի մեջ։ Իսկ ինչպես ենք դա օգտագործում, մեկ ճաշի գդալ խառնուրդը պետք է ուտել ճաշից առաջ եւ հետո կրկնել նույն գործողությունը այնքան ժամանակ, մինչեւ ձեր թոքերը լավ վիճակում գտնվեն։ Նույնը կարելի է նաեւ օգտագործել երեխաների համար, որպեսզի երեխաները նույնպես ճունան, ճիշտ է, կարողանան չեն ծխում կամ պարզապես ունեն թոքերի հետ կապած խնդիրներ, այս խառնուրդը, այս դերը, ես կասեի, մահլամա, արգելի բարեկամներ, ուտում ենք եւ զերծենք մնում թոքերի հետ կապած այդ խնդիրները։ Ահա, սակայն այսպիսի մի կարևոր փաստ, եթե դուք գիտեք, որ ալերգիկ մարդ եք, խորհուրդ ենք տալիս նախորոք բժշկի հետ խորհրդակցել նոր օգտագործել այս բաղադրատոմսը, քանի որ կարող է ինչ-որ մեկի համար սա օգտակար է, իսկ մարդիկ կան, որոնց որ ընդհակառակը ալերգիա առաջացնի։ Աչք է սարքելու տեղը, ունքներ հանի։ Եվ այսպես, իրոք հեռուստադիտողներ, այժմ Ինտերֆուտբոլ բոնուս նե հատուկ բաց սենյակի համար։ Վերադարձել ենք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եւ մեր այսօրվա եթերի վերջին մասում ենք գտնվում։ Ինչպես նշեցինք, Բեռնարդ Շոուն այն հեղինակներից էր, որ արժանացել էր Նոբելյան մրցանակի, այժմ ձեզ ենք ներկայացնելու շոուի սրամտություններից մի քանիսը, եւ այսպես։ Բեռնարդ Շոուին հարցրեցին. «Ինչքան կցանկանայիք վաստակել, որպեսզի ինքներդ ձեզ երջանիկ համարեիք»։ Եվ Բեռնարդ Շոուն շատ լուրջ պատասխանում է. «Ուղիղ այնքան, որքան որ կարծում են վաստակում եմ իմ հարևանները»։
Ահա, շատ լավ, միշտ հարևանների արդյունք դու շատ ճիշտ ես ասում։ Եվ մի կամ օկրտիկին էլ հարցնում է շոուին, թե ինչպես պետք է գրել, որպեսզի լինել տաղանդավոր, եւ նա շատ լուրջ դեմքով պատասխանա, պարզապես ծախից աչք։ Շատ հասարակ տարբերակ, ծախից աչք։ Եվ այսպես, ինչ որ ընդունելության ժամանակ Բեռնարդ Շոուին է մտածել միտիկին ու հարցրել. ինչու Աստված սկզբից ստեղծել է տղամարդուն եւ միայն դրանից հետո կնոջը։ Եվ Շոուին պատասխանել է. Որովհետեւ Աստված չէր ուզում, որպեսզի տղամարդուն առաջացողորցելու պահին կինը խորհուրդներ տար։ Շատ լավ է։ Եվ Շոուին հարգելի բարեկամներ, իր կազմվածքով նի հարմարտ էր, եւ մի օր հանդիպում է իր ծանոթներից մեկին, ով ավելի գեր էր, եւ նա այդ գեր մարդը պարզապես ուզում է հումոր անել, երևի սրամտել, եւ ասում է Շոուին, քեզ տեսնելով կարելի է մտածել, որ Անգլիայում սով է, իսկ Շոուին էլ պատասխանում է, եւ ինձ թվում է, որ հենց պատասխանել նրա մեջ է, որ հենց քո պատճառով է, որ մենք այսպես սով ենք մտածել։ Շոուին հանդիպեց ծանոթ ամերիկյան ֆինանսիստի, ով ցանկացավ խոսակցության մեջ մտնել Շոուի հետ։ Միստր Շոու, ինչով եք դուք այդպես անհանգստացած, ինչի մասին եք մտածում։ Ես պատրաստ եմ զոհաբերել դոլար, որպեսզի դա իմանամ։ Շոուն պատասխանում է. այն, ինչի մասին ես մտածում եմ, չարժե այդքան փող։ Իսկ ամերիկացի ֆինանսիստը չի նահանջում եւ շարունակում է. այնուամենայնիվ, ինչի մասին եք մտածում։ Եվ պատասխանն այս անգամ սպասեց նել չթվեց ֆինանսիստին. Ես մտածում եմ ձեր մասին։ Ես մտածում եմ ձեր մասին եւ չարժի դոլար տրամադրել դրա համար։ Այո, շատ լավ։ Եվ հարգելի բարեկամներ, ինչ որ պրեմիերայի ժամանակ դրամով բեմադրել էր այդ ներկայացումը, հրավիրատոմս են տալիս Բեռնարդ Շոուին, եւ չգիտեմ ինչ դրիմացություն է լինում, բայց նա մոռանում է կամ պարզապես մուտքի տոմսը չի վերցրած լինում իր հետ, եւ գնում է, որպեսզի մտնի թատրոնի, շվեցարը դուր չի տալիս եւ համարում է, որ չի կարող մտնել, որովհետեւ այդ տոմսն է բացակայում։ Մի խոսքով, ադմինիստրացիայի միջոցով պարզապես նաձրի մտությամբ նա կարողանում է ներս մտնել, իսկ ներկայացման ավարտին հարգելի բարեկամներ, նա մի կերպ գտնում է շվեցարին եւ ասում, ես համոզվեցի, եւ նրան տալիս է հարգելի բարեկամներ 1 ֆունտ ստերլինգ եւ ասում է, ես համոզվեցի, որ ինձ ներս չթողնելով դուք ինձ բարին եք ցանկանում։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչ որ ռազմատենչ հոգևորական նախազգուշացնում է Շոուին, որ վերջինիս ստեղծագործությունները նրան դեպի դժոխք կտանեն, իսկ Շոուին պատասխանում է. Դա ինձ չի վախեցնում, եւ դրախտը, եւ դժոխքն ունեն իրենց առավելությունները։ Դրախտում հոյակապ եղանակ է, իսկ դժոխքում ընտրյալ հասարակություն։ Շատ ցանոթ մարդիկ կլինեն։ Շատ ինձ թվում է։ Շատ լավ է ասված, եւ վերջինը հարգելի բարեկամներ, միտիկին այսպես չկարողանալով իր էմոցիաները զսպել, ասում է, եթե դուք իմ ամուսինը լինեիք, ես ձեր բաժակի մեջ թույն կլցնեի։ Իսկ Շոուին պատասխանում է դիկին, պատասխանեց Շոուին, եթե դուք լինեիք իմ կինը, ես ինքս թույն կընդունեի։ Ահա, այս էլ այն սրամիտ արտահայտությունները եւ սրամիտ այսպես դեպքերը, որոնք պատահել են Շոուի կյանքում, որոնն էլ մենք հրամցրեցինք ձեզ հետ։ Շնորհակալություն ենք հայտնում Շոուին այսպիսի գեղեցիկ սրամտություններ մեզ հասցնելու համար, եւ այսպես իրոք հեռուստադիտողներ, այսօրվա համար այսքանն էինք նախատեսել։ Միշտ սիրով մնացեք, հետևեք Ֆորտունա մարզայինին եւ ուղակի սիրեք Սմիմյանս։ Շատ լավ էր ասված, պարզապես խոսքերն ավելորդ են, հաճելի օր ենք մաղթում ձեզ աշնանային այս թախծոտ եղանակներին, հատկապես լորվաբան աշխարհում։ Մնացեք մեզ հետ եւ շնորհակալություն ընտրության համար։ Հաջողություն։